Մե պաշտոնապես հրաժարվել նոյեմբերի 9-ի հայտարարությունից, եթե ոչ, ապա ինչու այդ քայլին չի գնում հայկական կողմը։ Եթե Երևան մտադրություն ունենա հրաժարվել այդ հայտարարությունից, Երևանը իր մտադրության մասին կհայտարարի։ Բայց ըստ էության ձեր հարցի մեջ արդեն պատասխանը կար եւ ես էլ պատասխանեցի, որտեվ նոյեմբերի 9-ի հայտարարությունը չի կարելի նայել դրվագային։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը պետք է նայել ամբողջականության մեջ, եւ ես ասացի, որ ընդհանուր նոր խոսում են գերիների խնդրի մասին եւ արձանագրում էինք, որ գերիների պատանդների այլ պահվող անցած։ Ես ինչ եմ անդադար թվարկում, որ կատեգորիաների տարբերությունների իրավական խնդիր չառաջանա։ Եվ այդ խնդիրը, օրինակ, Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածը, որը դուրս է բոլոր ձևակերպումներից, որ մենք ունենք նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ, եւ կարծում եմ արտաքին գործերի նախարարությունը պատշաճ արձագանք է տվել։ Ընդ որում ես ուզում եմ հետեւյալը ասել, որովհետեւ այն հայտարարությունը, որը առիթ էր դարձել արտաքին գործերի նախարարության արձագանքի, այդ հայտարարության մեջ փորձ էր արվում ասել, թե տարածաշրջանային կոմունիկացիաները չեն բացվում Հայաստանի սաբոտաժի պատճառով։ Ես կարող եմ ասել, որ տարածաշրջանային կոմունիկացիաները չեն բացվել մինչև այս պահը, այդ թվում Ռուսաստանի Դաշնության մի շարք գործընկերների փաստաթղթի տրամաբանության հետ կապ չունեցող և դրան հակասող մեկնաբանությունների պատճառով։ Ընդ որում այդ մեկնաբանությունները երբեմն հակասել են Ռուսաստանի, երբեմն չէ, շատ հաճախ, և հիմնականում հակասել են Ռուսաստանի Դաշնության նախագահ 2020 թվականի նոյեմբերի 10-ի կամ նույնիսկ 9-ի հնարավոր է հրամանագրի ձևակերպումներին, որոնց մասին ես մի քանի անգամ խոսել եմ։ Ինչ վերաբերվում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեմային, Հայաստանը ոչ միայն այդ թեման սաբոտաժ չի անում, այլև լրջորեն շահագրգռված է, և դուք ծանոթ եք այս նախագծին, և այդ նախագիծը կոչվում է խաղության խաչմերուկ։ Ընդ որում ես պետք է ասեմ, որ նաև Ռուսաստանի Դաշնության մի շարք գործընկերներից ստացել եմ արձագանք այն մասին, որ իրենք աջակցում և ողջունում են խաղության խաչմերուկը։ Այստեղ շատ տարօրինակ տարընթերցումներ կան մի քանի գերատեսչությունների միջև, կամ առնվազն իմ լսած գնահատականների միջև, և այստեղ հույս ունեմ շփոթության մասին է խաղության խաչմերուկը, և իմիջիայլոց ասեմ ձեզ, չափազանցություն չկա, մենք այս նախագծի իրագործումը պատրաստ ենք սկսել հենց վաղը։ Ընդ որում ավտոմոբիլային ճանապարհներով մենք պատրաստ ենք ճանապարհները բացել հենց վաղը։ Եթե դուք հիշում եք, արդեն բավական երկար ժամանակ Հայաստանի Հանրապետության կառավարությունում որոշման նախագիծ կա շրջանառության մեջ դրած Հայաստան-Ադրբեջան սահմանին և Նախճևանի կողմից և Բուն-Ադրբեջանի կողմից հսկիչ անցագրային կետեր սահմանելու վերաբերյալ։ Բայց ընդհանուր առմամբ միջազգային առումով խաղության խաչմերուկը շատ կարևոր նախագիծ է։ Միջայլոց ուզում եմ ասել նաև, որ ես բազմաթիվ երկրների ղեկավարներից աջակցության նամակներ եմ ստանում, ընդգծումով, որ իրենք պաշտպանում են խաղության խաչմերուկ նախագիծ։ Այդ թեման, որ անընդհատ փորձ է արվում շահարկել, շոշափել, արդյոք Հայաստանը պատրաստ է հաղորդակցություն տրամադրել Նախճևանի Հանրապետության և Բուն-Ադրբեջանի միջև, այո, պատրաստ է, դրա մասին մենք ասել ենք,
արդյոք մենք պատրաստ ենք արձանագրել, որ այդ հաղորդակցության մեջ կան որոշակի առանձնահատկություններ, այո, եւ դա մենք երբեք չենք ժխտել, բայց նաեւ ակնհայտ է, որ Հայաստանի ինքնիշխանության, իրավազորության եւ տարածքային ամբողջականության հետ կապված որևէ հանգամանք չի կարող լինել կասկածի տակ։ Եվ կարծում եմ, ասվածը տրամաբանական է եւ համեն դեպս որևէ լեգիտիմ վիճարկման չի կարող արժանանալ։ Մենք պատրաստ ենք դրան։ Ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, թե ինչու ավելի երկար տևեց, երեք վարչապետի աշխատակազմի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչությունը տվել էր պարզաբանում, երկար տևեց, որովհետեւ ավելի շատ ժամանակ պահանջվեց աշխատանքը ավարտին հասցնելու համար։ Եվ այո, լավագույն ցանկություններ դա անել մինչև հուլիսի 1-ը, մինչև հուլիսի 1-ը չստացվեց հասնել համաձայնության, ստացվեց հասնել համաձայնության մինչև սեպտեմբերի 1-ը։